Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2022 թվականի առաջին երամսյակի տվյալներով 10-րդ հորիզոնականը զբաղեցնում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող SoftConstruct համանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 3,149,197,000 դրամ հարկեր և դուրքեր։ Մասնավորապես 3,142,128,000 դրամ վճարել են հարկերի գծով, 7,070,000 դրամ մակսադուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,427,846,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 1,344,963,000 դրամ եկամտային հարկի գծով, 17,985,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 358,404,000 դրամ այլ հարկեր և վճարներ են ուտկարել պետական բյուջեն։